Հա, մի հատ սխմեմ ջոգեք։ Է, արա, արա, մի արա, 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 աննորմալ ես արա դու։ Արա, մի արա։ Այսօր եկել եմ առագաստ քշել սովորելու։ Սկզբից դրեցի ակնոցները մատրիցայի տղու ու անցա անվտանգության կանոններին ծանոթանալու։ Սկզբում պարանները քանդեցի, Գուրգենի օգնությամբ շարժիչը գործարկեցի ու դեպի կապուտակ Սևանի խորքերը շարժվեցինք։ Չմոռանաս գրանցվել գիտակերտին։ Առագաստանավային սպորտը Հայաստանում 70-ականներին մեծ ծաղկում էր ապրում։ Մենք ունեցել ենք էլ չեմպիոններ, էլ օլիմպիական խաղերի մասնակիցներ։ Սովետի փլուզումից հետո սպորտաձևն էլ փլուզվեց։ Ու էս մի երկու տարի ա նոր Winds of Armenia-ի շնորհիվ նորից վերածնունդ ա ապրում։ Չմոռանաս լայքս դիր, լայքս։ Ի դեպ, բուհերի ուսանողների համար նորություն ունեմ։ Այստեղ տեղի է ունենալու Հայաստանի առագաստանավային սպորտի ուսանողական գավաթը։ Մասնակցելու են Հայաստանի 20 բուհեր, ամեն բուհից 10 թիմ, հաղթողները ստանալու են մրցանակներ, ուսման վճարի փոխհատուցում, կրթական դրամաշնորհներ, աշխատանքի հնարավորություն կամ պրակտիկա։ Ափսոս, ես վաղուց ավարտել եմ, թե չէ ես էլ կգայի մասնակցելու։